Մի սահմանափակի Աստծու ժամանակով։ Աստված կանի այնպես, ինչպես քո մտքով անգամ չէր անցել։ Լսեք, Աստված հավատարիմ է։ Աստված ուզում է, որ մենք հավատքի տեսողություն ունենանք։ Քո կյանքի իրավիճակները կգան քեզ հակառակը կասեն, բայց իրավիճակներից վեր է Աստված։ Դու նայում ես, այո, տեսնում ես, այդ իրավիճակը ռեալ է, բայց սատանան ուզում է, որ դու նայես իրավիճակին իր ուզած տեսանկյունից, իր աչքերով, բայց Հիսուս Քրիստոսը ուզում է, որ դու այդ իրավիճակին նայես երկնքի աչքերով։ Տերը ասում է՝ կանչիր ինձ քո իրավիճակի մեջ։ Մարթան ու Մարիամը իրավիճակը տեսնում էին ուրիշ աչքերով։ Նրանք ասում էին. «Հիսուս, դու արդեն ուշացել ես, իմ եղբայրը մեռավ, ինչի համար ուշացար»։ Հիսուս ասեց. «Լսի, եթե հավատաս»։ Ի՞նչ է նշանակում հավատաս։ Հավատքի աչքեր։ Հավատացողի համար ամեն բան կարելի է։ Եվ ասեց. «Ղազարոս, դուրս արի», եւ 4 օրվա մեռելը հարություն առավ։